Մեծ մանթաշ, փոքր մանթաշ, Սպանդարյան, Գեղանիս, Տարևշատ, Սարալանջ։ Համայնքների վոլեյբոլի թիմերը մրցում են ի հիշատակ ապրիլյան պատերազմում նահատակված հերոսների։ Բոլոր մրցաշարի մասնակցող թիմերին մաղթում եմ հաջողություն ու թող հաղթի ուժեղագույնը։ Այս հուշամրցաշարը հայտարարում ենք բացված։ Մեծ մանթաշը քարորիայում 3 զոհ ունեցավ. Բենյամին Եղոյան, Արգիշտի Գաբոյան, Արման Անդրեասյան։ Մշտապես իրաց պետք է հիշել, հարգել, պատվել, իրանք միշտ մեզ հետ են, մեր կողքին ու բոլոր զինվորականներին, զինվորներին և զինվորականներին պետք է տարանջատել հասարակությունից ու պետք է գնահատել։ Կապիտան Անդրանիկ Թորոսյանը Արգիշտի Գաբոյանի մանկության ընկերն է, նա էլ պատերազմում հերոսաբար կռվել ու վիրավորվել է։ Հիմա գյուղ հաճախ է այցելում, ընկերոջ մասին հուշերն են կանչում, այսօր էլ միջոցառման պատվավոր հյուրն է։ Իսկապես հերոսներ են, ով որ ես ճանաչում եմ, կշեշտեի Գաբոյան Արգիշտը, որ ես իր հետ համ մանկության ընկեր եմ, համ մարտական ընկեր եմ, համ ծառայողական ընկերներ ենք եղել։ Ու ես ցավում եմ, որ իրանման մարդը մեր բանակում պետք էր, դեր շարունակելու ու դեր արդյունքներին շատ հանգամանքներ ուներ, որ ինքը միշտ գերադասում էր, որ ես պետք է դառնամ գեներալ, նվիրյալ զինվորական, որին ես այսօր մենք կորցրել ենք ցավոք սրդի։ Հուշամրցաշարին նաև հերոս Արգիշտի հայրն ու Արման Անդրեասյանի եղբայրն են մասնակցում, նշում են նմանատիպ միջոցառումները, նպաստում են նոր սերնդի հայեցի դաստիարակությանը։ Եվ դաստիարակչական միջոցառումները սերունդներին մեր գալող սերունդների համար, որտեվ մեր դպրոցական երեխեքը, մեր տղաները դաստիարակվում են նաև նման միջոցառումներով, նման երևույթներով, իմանալով, գիտենալով, այդ հոգեբանությամբ դաստիարակվելով։ Ես չեմ կասկածի, որ ասված ոչն է, եթե ինչ-որ տեղ նորից հայրենիքին վտանգ սպառնա, նման երեխեքը, որոնք այսօրվա միջոցառումները, այսօրվա մեր քաղաքական պատերազմի զոհերը, նման երեխեքը արդեն իրանց մեջ ինչ-որ դեպի դաստիարակությունն ու վաղվաղորն էլ իրանք կրնան հերոս դառնան։ Իհարկե չեմ ցանկանա, որ կյանքի գնով հերոսներ դառնան։ Անպայման էսի շատ մեծ նշանակություն ունի, որ քիչ են ուրախանաս էլ տեսնես կորցման միջոցառումը, ասման կազմակերպենքը շատ ուրախալի են, չի չէ, տոսման շուչուտ ենի, ավելի լավ կյանի։ Վոլեյբոլի հուշամրցաշարի հաջորդ խաղերը կկայանան առաջիկա օրերին։ Պատասխանատուները վստահեցնում են, սա կդառնա բարիավան դույթ ու կկազմակերպվի յուրաքանչյուր տարի։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։